օրինակ խախտի հանդեպ մենք չունենք այլ վերաբերմում, քան օրենքը դարձնել բոլորի համար հավասարաչափ։ Այս խոստումներով նորաստեղծ Բարեկային ծառայության ղեկավարի պաշտոնում իր աշխատանքը սկսած Արթուր Ումրշատյանը երեք ազատվեց աշխատանքից։ Արդյոք նրա պաշտոնանկությունը կապ ունի օրեր առաջ կառավարության շենքի մոտ տեղի ունեցածի հետ? Ոստիկանությունից չեն պարզաբանում։ Մեկ շաբաթ առաջ մի խումբ պարեկներ տևական ժամանակ չէին կարողանում Հանրապետության հրապարակի մայթերին անկանոն վտանգավոր պտույտներ անող համերին կանգնեցնել։ Հետո երբ հաջողվեց, վարորդն արդեն փախուստի էր դիմել։ Երիտասարդը ձերբակալվեց որոշ ժամանակ անց։ Մինչ ոստիկանությունը լռում է, ոստիկանական բարեփոխումների համակարգող խորհրդի նախկին անդամ Դանիել Իոաննիսյանը պնդում է, համակարգն այսպիսով դիմադրում է բարեփոխումներին, ազատելով դրա դրոշակագրին։ Դեղել է իշխանական խմբակցության падգամավորը, որ վարորդական իրավունքից ազերկվել ուժային կառույցների բարձրաստիճան պաշտոնյաներ։ Իրականում Արթուր Մրշատյանին առաջին անգամ փորձել են համակարգից հանել, երբ որ պարեկները կանգնացրել են մի շատ բարձրաստիճան պաշտոնյա և արել էին այն վարչարությունը, որ իրենք պետք է անեին։ Բոլորովին վերջերս ԱԱՑ փոխգնդապետի էին պարեկները կանգնացրել վարորդական բկայական ձրկել։ Ոստիկանության համակարգի ավանդույթներին նաև դեմեր են, որ խնամի ծանոթ բարեկամով, անհասկանալի ձևերով չի կարելի նշանակել մարդկանց պաշտոնի, կոչումներ տալ, և սա էլ ոստիկանական համակարգին դուր չէր գալիս։ Համերի վարորդին կանգնեցնելու պարեկների անհաջող փորձերը քննադատության ալիք էր բարձրացրել համացանցում։ Նրանց աշխատանքը նաև Իոաննիսյանն էր քննադատել, բայց ընդգծել զգուշավոր են, որովհետև եթե օրինակ մեքենան վնասեին, երկար բարակ ծառայողական քննությունների էին ենթարկվելու։ Այս դեպքից 7 օր անց ծառայության պետից բացի աշխատանքից ազատվել են նաև ղեկավար կազմի երկու աշխատակից՝ Ռոման Միրզախանյանն ու Լևոն Բադալյանը։ Միրզախանյանն ի դեպ համերի հարվածներից գետնին ընկած պարեկն է։ Իոաննիսյանն ասում է, ներքին գործերի նախարարության պաշտոնական թվերն են փաստում, որ պարեկների աշխատանքը համարժեք չի գնահատվում, ընդգծեց մոտ 1300 պարեկ ավելի շատ կարգապահական պատասխանատվության է ենթարկվել, քան ամբողջ ոստիկանական համակարգի ավելի քան 10,000 ծառայող միասին։ Ծառայողական քննություն է եղել, երբ որ պարեկին մարզից կանչել են Երևան, որ ինքը բացատրություն գրի, թե ինչի հանցագործի հետևից վազելուց գլխարկը գլխին չի եղել։ Նաև այս համերի դեպքով, եթե դուք տեսնեք, բոլոր պարեկները անպայման գլխարկները դնում են գլխին։ Դեպք ա եղել, որ պարեկը, որ այս աշնանը հանցավոր խումբ էր բացահայտել, որը որ թմրանյութերը այդ վաճառքով էր զբաղված, ընդ որում ոչ թե մի հանցագործ, այլ հանցավոր խումբ, այդ պարեկը պարգևավճար չստացավ այդ բացահայտման համար, որովհետև մի տարի առաջ, երբ որ ծառայությունը նոր էր սկսում, մի հատ բլանկ էր կորցրել։ Ինքն էլ ընդ որում քաղաքացիական կյանքից եկած, այսինքն նախկինում ոստիկան չի եղել, այդ ոստիկանական համակարգի հետ ֆորմալիստական ավանդույթներին այդքան ծանոթ չի եղել, եկել է մտածել, որ իր հիմնական գործը հանցագործ բռնելն է, և այդ գործը արել է շատ լավ։ Հա, բայց պարզվելա, որ չէ, պարզվելա, որ իրա գլխավոր գործը, չգիտեմ, բլանկ չկորցնելն է, ինչ-որ ձևը պահելն է, և ոչ թե իրական պայքարը հանցավորության դեմ։ Ուն, զգաս, Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ։ Իոաննիսյանը դադարեցրեց կառավարության հետ իր համագործակցությունը, երբ ներքին գործերի նախարար նշանակվեց նախկին ոստիկանապետ վարչապետի դասընկեր Վահե Ղազարյանը։ Իոաննիսյանը համոզված է, հենց նա է դիմադրում համակարգի բարեփոխումներին։ Ոստիկանությունից այսօր կրկին հրաժարվեցին մեկնաբանել Դանիել Իոաննիսյանի մեղադրանքներին, ընդգծելով միայն, որ աշխատանքից ազատված Արթուր Ումրշատյանը կադրերի ռեզերվում է։ Վահե Ղազարյանը ևս երբեք չի արձագանքել անձամբ իր հասցեին քաղաքասարակությունից չող քննադատությանը։ Իսկ Պարեկային ծառայության 43-ամյա պետ Արթուր Մշատյանը երկու տարուց էլ քիչ պաշտոնավարեց։ 2021-ի հուլիսին էր նշանակվել, երբ մայրաքաղաքում պաշտոնապես մեկնարկեց Պարեկային ծառայությունը։ Նա ոստիկանության համակարգում է 2008 թվականից։